Առավոտը նյութ է դուրս եկել, Ազատությունը հրապարակել է մի նյութ, որտեղ Օրի Ալավերդյանի հետ ունեցել է հեռախոսային զրույց, որտեղ Օրի Ալավերդյանն ասում է, որ այո, եթե ինչ որ ապրանք վաճառվել է ու իր համար չկա փաստաթուղթ, մեր համար մեկ է, փոքրը կտա դրա 10% հարկը, թե մեծը։ Օրի Ալավերդյան, ես հասկանում եմ, որ դուք շատ խելացի եք, ես հասկանում եմ, բայց մեզ պետք են նաև ժողովուրդ սիրող մարդիկ։ Էյխմանին եք նմանվում, որտեղ կոնցլագերում կառուցել են այդ կոնցլագերները շատ գրագետ ինժեներները, երեխեքին թունավորել են լավ բժիշկները։ Ես ընդունում եմ, որ դուք խելացի եք, ձեր գիտելիքներով տիրապետում եք, ձեր աթոռին արժանի եք, բայց այդ դեպքում ֆինանսների նախարար, այդտեղից մասամբ վերցրեք այն, ինչ որ կարա օգուտ տա պետությանը, ոչ թե ամբողջ այդ դահիճական վերաբերմունքը։ Ինչ ա նշանակում մեր համար մեկը, ով թուղթ ունի, ով ա մեղավոր։ 10% պտի տա փոքրը, դա ինչ ա, ռեկետ չի։ Դա ռեկետ ա։ Այսինքն մենք կարող ենք ֆիքսել երեք կարևորագույն ուղերձ։ Առաջին, դրույքաչափերի բարձրացում, երկրորդ, առանց փաստաթղթի ապրանքի 20%-ի հարկում եւ գույքագրում։ Այս երեք կարևորագույն խանգարող հանգամանքներն են։ Եվ դա հարկումը։ Հարկումը, դրույքաչափի բարձրացումը, այսինքն 5-ից 10% դրույքաչափի։ Դառնում է, նայեք, նախ կներեք ձեզ ընդհատում եմ, հազար ներողություն, բայց որպեսզի մի քիչ լավ։ Չէ, ես ցանկանում եմ ձեր պահանջը ֆիքսենք։ Երբ որ ասում է դու չունես թուղթ, բայց վաճառել ես ապրանքը 10%, դու արդեն ինձ պատժում ես։ Մեկ այլ տեղով ինչի ես 20% եկամտահարկ ուզում։ Մի հատ 10% դրույքաչափ, այսինքն վաճառքի արժեքից բարձրացում։ Հաջորդը գույքագրման պահանջ, չէ, որ գույքագրման պահանջը չեղարկի։ Ստուգման ժամանակ չհայտնաբերված ապրանքի թուղթ 20% առաջին անգամ, Սա երրորդ, անգամ 50, ու չորրորդը Սա երրորդ, սա երրորդ։ Զգուշացում, տուգանքները մինչև տուգանները զգուշացում լինի։ Դա կարևոր հարցերից մեկն է, որտեղ եթե ինչ-որ մեկին հենց առաջին հայացքից տուգանեցին, այդ պետքա տնտեսվարողը փակվի։ Սա ավազակություն է, որը նրանք ասում են հակառակը։ Ստիպում են, դուք ինչպես գիտեք, որ կարաշ կարային դատարան տային, չէ, դատարանը դա ինչ որ մի ժամանակով հետաձգում էր։ Հիմի այդ օրենքը վերացրել է, դե, հա, դե լավ։ Հա, պետքա այդ, իսկ եթե այդտենց եղնի, միանգամից առանց այդ մուծելու, մարդիկ պետքա մուծեն, հա, դե մի, բայց այս ժողովուրդը սա ոնց որ հասկանում ենք, մեր կառավարությունը ոչ թե ժողովրդի դեմ է ամեն ինչ անում, ու նա ես չգիտեմ, կամ ինքն է իր ուզում ստից հեռանա, կամ մեզ է ուզում հեռացնել, երկու Լսենք մեր իրավաբան հաշվապաներին էլ։ Եվս մեկ պահանջ ու խնդրանք, որ հուլիսի 1-ից ուզում են նոր օրենքի փոփոխությունը ընդունեն, մենք պահանջում եւ խնդրում ենք, որ գոնե թե եթե չեն չեղարկելու, այդ ընթացքը երկարաձգե մինչեւ հունվարի 1-ը 26 թվականի։ Բայց ինչի համար։ Եթե Դա հունվարի 1-ին մեզանից է Պահանջի նիշան պետքա բարձր պահել։ Պահանջի նիշան վիճակի չենք այդքան հաշվապաներին վճարել։ Հաշվապաների օրենքն էլ չեղարկեն, որովհետև դա կախված է մեզանից, միայն մեզանից։ Իրանք կմուծեն 50-60%-ը, բայց մենք պարտավոր ենք իրանց վճարենք, որ իրանք մուծեն։ Բնականաբար իրանց ծախսերը, իրանք գիշեր ցերեկ աշխատում են։ Ես հաշվապաների դեմ ոչինչ չունեմ։ Գիշեր ցերեկ աշխատում են։ Հիմա մի հատ գույքագրում անենք։ Իրանք 2 ժամվա փոխարեն 12 ժամ են աշխատելու։ Եթե մի հատ էլ անցնենք էնդես դաշ, 12 ժամվա փոխարեն 30 ժամ են աշխատելու։ Ամեն մեկից մենք եթե անցնենք էնդես դաշտ, մի հաշվապան մի էնդես է կարողանալու, լավագույն դեպքում գիշեր ցերեկ չկնի իր գումարի համար, երկու էնդես է կարողանալու հաշվարկի։ Մենք ի վիճակի չենք վարձատրելու, որ իրանք էլ ես իմ քանի տոկոս պետությանը տան։ Ոչ, աղքատության շեմ ենք նվազացրել։ Մենք, հաշվապաները, իրավաբանները, իրավաբանների գինը խեք այդքան բարձրացնում, որ մենք էլի վիճակի չլինենք, դատարան դիմենք։ Միևնույնն է, ձեր մոտ դատարանները 7-ից 8 տարի տևում է, արդեն հասանելի չի։ Այնքան հարցեր կա, որ նայում ես 400-500 հազարը, ամենայն ազնվությամբ, ես ասեմ 500 հազարը մեր սովորական միջին աշխատողի համար մեծ գումար է, բայց երբ որ մտածում ա, որ գիտեք ինչ, իրավաբանի պտի դիմի, այսքանը տա, ասում ա լավ տամ, որ 1 միլիոնը չտուգանվեմ։ որ 1 միլիոնը չտուգանվեմ։ Բայց եթե հիմա այդ 500 հազարը դառնա 2 միլիոն, օրինակ 3 միլիոն, 4-5 տարի ձգվող դատեր են, 2 միլիոն, 3 միլիոն, քաղաքացին չի կարալու տա։ Այսինքն իրանք ամեն ինչ անում են, որ մեզ մինչև վերջ, մեր ծնողներից ժառանգածը կորցնենք մենք, հաշվապահները, իրավաբանները, իրանք ուզում են ամեն ինչը վերցնեն իրանց։ Վերցրել են։ Ես ուղղակի մի հատ բան եմ էլի ուզում խնդրեմ ձեզ։ Մի հատ փաստացի հարցրեք էլի կառավարությանը, ոնց կարա ինչ որ մի Նարեկ էր, 8 սուպերմարկետ բացի 160 հատ, 160 հատ նրա հետևից չգնան, մեր քնձռոտ մի հատ խանութը որ չի ծաղկե, ոչ է կարողանում ենք նորմալ ռեմոնտ անենք, մեր հետևից ամեն օր գան, կարելի է։ Արդեն ես գիտեմ քաղաքացիներ, որոնց խանութները մտել են, այն կարգի են տուգանել, որ մարդիկ իրանց տուն, տեղ, ամեն ինչ վաճառում են։ Ես արդեն իմ շրջապատում 2-3 հոգի տենց գիտեմ, որ իրանց ծնողներից ժառանգած տունն են։ Ես վախենում եմ հունիսի 1-ից մենք էլ ենք տենց լինելու։ Ամենայն ազնվությամբ, որ հասնի այդ կետը ուրիշ բան չեն գալու, բայց ես չեմ ուզում իմ երկրից էտամ։ Ձեր նման մարդիկ պետք է կանգնեն մեր կողքին, որ կարողանանք պայքարենք։ Հայրենիք ա մեզ պետք։ Ներեք, էլի մի բան էլ ես ասեմ, ես ուզում եմ մեր 55 հազար շրջարկ վճարողները հասկանան, որ այս հարկային փոփոխությունները շրջարկը փուլային եւ հետեւողական վերացնելու, ՓՄԶ-ները ոչնչացնելու մասին է։ Այս գիտակցությունը թող բոլորի մոտ լինի։